Կարծում եմ Միքայել Հարությունյանի, գեներալ գնդապետ Միքայել Հարությունյանի անունը այդքան հիշատակեցիք, հիշատակեցիք նաև քաղաքացիության վերաբերյալ հանգամանք, կարծում եմ նորմալ կլինի, որ հիշատակելուց նաև նշեք, որ պարոն Հարությունյանը երբ պաշտպանության նախարար է եղել, Հայաստանի Հանրապետության և Արցախի Հանրապետության սահմանների վիճակը ինչպիսինն են եղել, և համեմատական անցկացնեք, օրինակ միայն Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ունեցող նախարարի հետ. Երկրորդը, ուզում էի հասկանալ ապրիլյան քննիչ հանձնաժողովի վերաբերյալ հարցը հնչեց, բայց պետք է որ դուք տեղյակ լինեիք, որ պատգամավորներից մեկի օգնականը, ով նաև այդ հանձնաժողովի անդամ էր, պատգամավորը, իրա օգնականը գրառում էր արել Facebook-ում, խոսելով նրա մասին, որ իր ձեռքին են հայտնվել ինչ-որ փաստաթղթեր, որոնք վերաբերում էին քննիչ հանձնաժողովին, մի հատ կուզենայի դրա վերաբերյալ մի բան հայտնեիք։ Պատգամավորի օգնականը ստում է։ Ես եկեք ավարտեմ, Պարոն Քոչարյան, մի վարկյան, պարոն Քոչարյան, պարոն Վարդավանյան, ժամանակն է, ես խնդրում եմ մի ժամը տեսել, որոշ անգամ, նորից, պարոն Վարդավանյանի ժամանակը նորից պահեք։ Շատ լավ, հաջորդ հարցը, դուք մի քիչ ալի մանրամասն կանդրադառնաք այդ հանգամանքին, եթե ստում է, այտենց էլ հենց կձևակերպեք։ Մյուս հանգամանքը դուք մի քանի անգամ նաև կարծես թե ձեր թիմակիցները հատուկ ընդգծելով խոսում էին փաստահավաք խմբի մասին 2008 թվականի։ Դա եւս շատ հետարքիր հարցադրում է։ Փաստորեն նախկին իշխանության ժամանակ ձեզ որպես ընդդիմադիր հայացներ ունեցողի վստահվել էր փաստահավաք խմբի աշխատանքում նման ակտիվ մասնակցություն ու հարցը առաջանում։ Բա դուք չեք ուզում նախաձեռնեք համանման ձևաչափով փաստահավաք խումբ 44-օրյա պատերազմի վերաբերյալ, որտեղ նաև այսօր ձեզ ընդդիմադիր հայացներ ունեցողները կկարողանան ակտիվ մասնակցություն ունենալ, և վերջին հարցադրումս 15-11-2020 թվական զեկուցագիր էր կազմվել զորամասի հրամանատարներից մեկի կողմից Եղիազարյանի, գնդապետի դեպ, որը վերաբերում էր ձեզ, զեկուցագիրն էլ հասցեագրված էր այն ժամանակ պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանին, ինչ-որ բան հիշեցնում է ձեզ, թե ոչ։ Այո, ձեր հիշատակած պարոն Եղիազարյանը, դա նույն ինքը Սերժի Արոնը, որի մասին ես շատ խոսել եմ, իմ խոսացածը կարող եք բարձրացնել կարդալ, և դալիճում շատերը ճանաչում են, ով է Եղազարյան Կոյրունը, և ինչով է զբաղվել, նաև իր բիզնես հետաքրությունները, ինքը դիմել է Տոնոյանին, գործը քնվել է հատուկ քնչական ծառայությունում, բողոքարկել է պարոն Եղազարյանը, այնպես որ պարոն Սարգսյանը ունեցել է կառավարման մի քանի մոդել, բացի կառավարությունից ունեցել է նաև մտերիմների կառավարում, դա նաև Արայիկ Եղազարյանը, նույնիկը Կոյրյուն Եղազարյանը, դրա մասնակիցները ընդհանրապես լինելով Վազգեն Մանուկյանի անվտանգության աշխատակազմի վարորդ այն ժամանակ։ Լավ, դրա մասին չի։ Ինչ վերաբերում է փաստավակ խմբի ստեղծմանը, փաստավակ խումբը ստեղծվել է միջազգային կառույցների պարտադրմամբ, և պարոն Սարգսյանը պարզապես չէր կարող այդ միազգային պարտադրանքը անտեսել, դա ստեղծվեց։ Գործեց 7 ամիս, երբ որ Համլետ Թաթևոսյանի մահվան հանգամանքները առաջին զեկույցը եղավ, պարոն Դավիթ Հարությունյանի մտահոգության շնորհիվ անմիջապես խնդիր դրվեց պատրվակ գտնել և փաստավակ խումբը կասեցնել, հաշվի չառնելով, որ փաստավակ խումբը այդ ամիսներին այնքան նյութ էր հավաքել, որ արդեն ես և Սեդա Սաֆարյանը միասին հրապարակեցինք ևս 4 զեկույց։ Դուք այդ զեկույցներին շատ լավ ծանոթ եք որպես փաստաբան, Ռոբերտ Քոչարյանի փաստաբանական թիմի անդամ։ Այնպես որ դրանք շատ հիմնավորված են, չեմ ասում վերջի, ամենակարևոր զեկույցը, որը 10 թվականի մայիս ամսին է հրապարակվել, դա 0038 հրամանի և բանակի մասնակցությանն է։ Այդ չեմ ասում Տիգրան Աբգարյանի մահվան հանգամանքները, հատուկ միջոցները, բոլոր 5 զեկույցները, իրենք իրենց առջև դրված խնդիրը լուծել են, այ եթե չլուծարեին, իսկ լուծարյան հիմքը, լուծարման հիմքը 18 թվականին ասել լուսումների ժամանակ, Գևոր Կոսյանը վերևից ասեց, ուզում եմ, չեմ ճանաչել պարոն Քոչարյան քեզ, բայց մի հատ փաստաթուղթ ցույց տամ։ Ասի ի՞նչ փաստաթուղթ։ Բերեց Վահե Ստեփանյանի գրած զեկուցագիրը, թե ինչպիսի անմարդկային մթնոլորտ է այստեղ ազգային ժողովի մեզ հատկացված տարածքում, ես ո՞նց եմ ճնշում իշխանությանը, ես միայնակ Տիգին Սաֆարյանի հետ, պատկերացնում եք, Գևոր Թոմասյանին պարոն Հովակյանին տեսել է, կարայի ճնշի, ոչ, պարզապես առիթ էր պետք, և ճնշում չէր կարա լիներ, և ոչ թե ընդդիմությունը լքեց մարտի դաշտը, իշխանությունը անհետացավ այդ պահից և այլևս չվերադարձավ։ Մենք հրապարակեցինք ևս 3 զեկույց, որոնք այսօր էլ շատ ակտուալ են, մարտի 1-ի էջը ամբողջությամբ ուսումնասիրելու և ընթացցալու համար։ Ուրիշ ինչ չէի ասում։
Հա Միքայել Հարությունյան, հա Միքայել Հարությունյան, ես ասեցի ցավում եմ, որ Հայաստանում երկու պաշտպանության նախարար Հայաստանի տարածքից դուրս է։ Մեկը քրթական նպատակներով, մյուսը քրեական գործի շրջանակներում։ Եվ Հայաստան եկել են այդ թվերին Միքայել Հարությունյանը եկածների համեմատ, մենք իրեն նշանակել ենք օպերատիվ վարչության պետի տեղակալ, ինքը դենս բան չի, եւ ես եմ իրեն հրավիրել, որովհետեւ կադրային քաղաքականությունի բանակի ես եմ զբաղվել։ Եվ ավելին, Միքայել Հարությունյանից բացի եկել են գեներալ Անդրեսյան, Նորատեր Գրիգորյանց, եւ այդպես շատ շատերը, որոնք ունեցել են գուցե քաղաքացիություն, որոնք կերտել են նաեւ մեր ախտանակը, մեր երկրում ձևված ջոկատների նաեւ կառավարումը ճիշտ հենքի վրա դնելով եւ նոր կադրեր պատրաստելով, ճանաչելով ռազմական ուսումնարաններ եւ ակադեմիաներ։ Այդպես ցույց տանք պատասխանը, խնդրեմ, արձագանք։ Շնորհակալություն, փաստահավաք խմբի հետ կապված ոչ թե հարցը վերաբերում էր ձեր կողմից կատարված աշխատանքին, այլ կոնցեպտին։ Ասածս հետևյալն է, բա փաստահավաք խմբի մի հատ այդպիսի ինչ պետք է լինի 44-օրյա պատերազմի վերաբերյալ։ Բա դուք այդ ֆորմատով կարողացել եք նախկին իշխանության ժանակ աշխատել, բարձրաձայն եք նման առաջարկություն։ Եթե դուք երկրորդը կներեք կոնկրետ, կխնդրեմ պատասխանեք, Միքայել Հարությունյանի պաշտպանության նախարար։ Լսում եմ։ Անոնյան կլնի ես վարեմ։ Այնտեղ նախագահող կա էլի։ Ես ժամանակ ավելացրեցի, թույլ տվեք ես կվարեմ, հա։ Խնդրեմ, շարունակեք։ Միքայել Հարությունյանի վերաբերյալ նորից կասեմ, խնդրում եմ համեմատականը անցկացրեք։ Միքայել Հարությունյանը, երբ պաշտպանության նախարար էր միաժամանակ մեկ այլ երկրի քաղաքացիության պնդումը, որ կատարում եք, ու այն ժամանակ, երբ դուք մշտական անձնաժողովի նախագահ էիք, եւ կար պաշտպանության նախարար, որը միայն Հայաստանի Հանրապետության քաղաքացի էր։ Եվ մեկ էլ, պարոն Քոչյան, կարծում եմ հոկտեմբերի 27-ի վերաբերյալ ձեր հիշատակումը, երբ կատարում եք, կարծես թե նաև պատմական փաստերից է հենց այդ օրը պաշտպանության նախարարության հետ ձեր ինտենսիվ կապը, պաշտոնների հետ կապված հարցերը։ Ասեմ ձեզ, դուք մոռանում եք իմ կենսագրությունը, ուշադիր լսեք։ Ես եղել եմ վարչապետ Վազգեն Սարգսյանի խորհրդականը պաշտպանության, ներքին գործերի, ազգային անվտանգության եւ կադրային քաղաքականության հարցերով։ Բա որտեղ դիլներ նման խորհրդականը, պետքա լիներ, նախ եկել եմ դալիչ, հետո եմ գնացել։ Ու դալիչ չէ, այստեղ չէ։ Շենք, գնացել եմ կառավարությունից, երբ որ կրակահերթը կար, գնացել եմ տունիմ զրահ բաճկոնը եւ օրինական զենքս վերցրել եմ, եկել եմ այստեղ։ Հետո երբ որ արդեն պարզ էր իրողությունը, ես գնացել եմ պաշտպանության նախարարություն, բնականաբար։ Եվ պաշտպանության այն ժամանակվա նախարարի որոշումները շատ ճիշտ եւ կարեւոր որոշումներ էին, որովհետեւ ոչ ոք չգիտեր այս ահաբեկիչներն էին, թե էլի խմբեր կային, որոնք պարզ ինչ պետքա լիներ։ Եվ այդ որոշումների հետագա, քանի որ հոկտեմբերի 27-ով նախաքննական մարմին աշխատում է, եկեք թողենք տեսնենք աշխատանքի արդյունքում ինչա արձանագրվելու վերջում։ Ինչ վերաբերում է կոնցեպտին, հաստավակ խմբի կոնսեպտը կոնսեպտա։ Ժամանակ։ Բայց արժի նաև քննարկել այդ կոնսեպտի շրջանակում ինչ որ բան։